Հայաստանում տարին մեկնարկեց ներքաղաքական եւ հասարակական դաշտում նոր զարգացումներով Թբիլիսի Սամեբայի տաճարում Սուրբ Մատրոնային նկարի հետ միասին պատկերված խորհրդային բռնապետ Յոսիֆ Ստալինի պատկերը նոր բողոքի ալիք առաջացրեց։ Ակտիվիստ Նատա Փերազեն սոցիալական ցանցերում տեսանյութ տարածեց, որում երևում էր, որ սրբապատկերի վրա կապույտ ներկել լցված ներքին գործերի նախարարությունը նույն օրը ներգրավելու փաստի արդիվ հետաքննություն սկսեց։ Հաջորդ օրը բռնի հոմոֆոբ Ռուսամետ Ալտինֆո շարժման անդամները խմբով հավաքվեցին ակտիվիստի տան մոտ վիրավորանքներ եւ սպառնալիքներ հնչեցրին Փերազեի հասցեին։ Ոստիկանները շարժման անդամներին թույլ տվեցին հասնել ակտիվիստի տուն։ Քաղաքացիությունը ստորագրահավաք սկսեց պահանջելով հանել խորհրդային բռնապետի նկարը, որը ոչ մի աղերս չունի նորագույն Վրաստանի պատմության և Սուրբ Մատրոնայի հետ։ Ավելի ուշ Վրաստանի պատրիարքանը դիմեց Սուրբ Մատրոնայի սրբապատկերի նվիրատուներին և կոչ արեց փոխել Ստալինի հանդիպման դրվագը։ Ըստ մամուլի ծառայության, եթե նվիրատուն չփոխի այս հատվածը, պատրիարքանը ինքը դա կանի։ Տարածաշրջանում ամենաուժեղ անձնագիրը վրացականն է, այս մասին է վկայում համաշխարհային քաղաքացիության և բնակության Henley & Partners խորհրդատվական ընկերության անձնագրային ինդեքսի վարկանիշը, որը բացահայտում է ամենաուժեղ և ամենաթույլ անձնագրերը։ Այս վարկանիշում Վրաստանը 53-րդ տեղում է, ըստ այդմ վրացական անձնագրով առանց վիզայի հնարավոր է այցելել 121 երկիր, իսկ 105 երկիր դեպքում վիզա է պահանջվում։ Քրոնիկական հիվանդություն ունեցող մի շարք անձանց համար դեղամիջոցներն անվճար կլինեն, այս որոշման մասին տեղեկությունը տարածվում է Վրաստանի ներքին տեղահանվածների աշխատանքի առողջապահության և սոցիալական պաշտպանության նախարարությունը։ Ըստ նախարարության սահմանվել է այն անձանց շրջանակը, որոնք ամբողջ տարվա ընթացքում անվճար քրոնիկական հիվանդությունների դեղամիջոցներ կստանան։ Նշված ծրագիրը ներառում է սրտանոթային թոքերի, վահանաձև գեղձի քրոնիկ հիվանդություններ ունեցողների, ինչպես նաև երկրորդ տիպի շաքարախտ, Պարկինսոնի հիվանդություն, էպիլեպսիա, գլաուկոմա ունեցող անձանց բուժման համար դեղերի ֆինանսավորումը։